Աջափնյակում հրաձգության հետևանքով վիրավորված քաղաքացիների վիճակը ծանր է։ Այսօր ճեպազրույցի ժամանակ ասել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Իրականացվել են անհրաժեշտ վիրահատական միջամտությունները, հիմա լրացուցիչ այլ բան չեմ կարող ասել, գտնվում են բժշկական խիստ հսկողության ներքո։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանն էլ միջադեպը ոչ նորմալ է որակել։ Նրա խոսքով իրավապահ տարբեր մարմիններ պետք է պատշաճ աշխատանք իրականացնեն։ Այդ առումով թե կրթության համակարգը պետք է ամբողջապես բարեփոխվի, բայց բնականաբար նաև տարբեր իրավապահ մարմիններ պետք է պատշաճ աշխատանքներ իրականացնեն։ Ես կանխարգելիչ աշխատանքների մասին չեմ կարող խոսել, որովհետև գործ եմ ունենում սովորաբար իրավունքների խախտումների հետ կապված դեպքերի առումով։ Արյունալի հրաձգությունից հետո Արմենիա բժշկական կենտրոն տեղափոխված 7 վիրավորներից մեկը հենց վիրահատական սեղանին է մահացել, մյուս 6-ին վիրահատել են։ Նյուզեյմի մեր գործընկերոջ հետ զրույցում այս մասին ասել էր գլխավոր տնօրենի վիրաբուժական գծով տեղակալ Աշոտ Կուրղինյանը։ Բոլոր 6-ն էլ վիրահատվել են տարբեր ծանրության աստիճանի վնասվածքների հետ կապված եւ այսօր իրենց հեմոդինամիկ ցուցանիշները լրիվ կայուն են, նույնիսկ ենթակա են տարբեր բաժանումների տեղափոխմանը։ Բժշկական կենտրոնի տարածքում 3 ուժայինները բերման էին ենթարկել հրաձգության մասնակիցներին դեպքից ժամեր անց քննչական կոմիտեի մամուլի խոսնակը հայտնել էր, որ արդեն նախաձեռնվել է քրեական վարույթ սպանության փորձի եւ զենք զինամթերքի ապօրինի շրջանառության հոդվածներով։ Մինչև ապրիլի 1-ը վավեր անձնագիր ունեցող թոշակառուների խնդիրը կլուծվի։ Այսօր կառավարության նիստում ասել է սոցիալ-նախարար Արսեն Թորոսյանը։ Անձնագրային խնդիրների առաջացման հիմնական պատճառը, ինչպես նշել է Թորոսյանը, նախկինում կենսաթոշակը առանց դրա անհրաժեշտության ստանալն է եղել։ Մեր պատկերացումով մինչև մարտի 5-ը թիվը կիջնի 10,000-ի մոտ, որտեղ օրական 1000-ից 1500 իջնում է ինքնական փոխողների եւ այդ 10,000-ի հարցը մենք կլուծենք։ Չեմ բացառում, որ շատ, ասենք, հատուկենտ դեպքեր ինչ որ ինդիվիդուալ պատճառներով պրոբլեմատիկ լինի, բայց միևնույն է նրանք չեն զրկվի իրենց կենսաթոշակից եւ նպաստից, որտեղ դա այնուամենայնիվ կփոխանցվի, կդեկոնացվի հետո։ Այո, որտեղ հաշիվները ավտոմատ կբացվեն։ Հաշվի առնելով, որ ապրիլի 1-ից ողջ հանրապետությունը անցնելու է կենսաթոշակները անկանխիկ եղանակով ստանալուն, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հորդորել է խնդիրը կարգավորել հնարավորինս սեղմ ժամկետում։ Արսեն Թորոսյանը շեշտել է, որ ամբողջական կարգավորման նպատակով ներքին գործերի նախարարության հետ համատեղ իրականացնում են շրջիկ սպասարկումներ եւ տնայցեր, հատկապես շարժունակության խնդիրներ ունեցողների համար։ Անհրաժեշտության դեպքում լուսանկարանում եւ դիմումների ստացում կատարվում է տնից նպաստ ստացողների աջակցության համար։ Ապրիլի 1-ի դրությամբ բոլոր թոշակառուները կստանան իրենց կենսաթոշակը եւ նպաստը, նույնիսկ եթե անձնագիրն անհապաղ չի ստացվի, հաշիվները ավտոմատ բացվելու են հատուկ հաշվեհամարներում։ Խնդրին բախված քաղաքացիները այնուամենայնիվ չեն զրկվի իրենց հասանելիք կենսաթոշակից։ Հայաստանում արձանագրվել է չիկունգունյա տենդ հիվանդության դեպք, հայտարարություն է տարածել հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնը։ Հիվանդը վարակվել է Սեյշելյան կղզիներում մոծակի խայթոցից, տվյալ պահին նրա առողջական վիճակը գնահատվում է բավարար։ Հիվանդության գաղտնի շրջանը կազմում է 2-ից 12 օր, հիմնական ախտանշաններն են տենդը, սաստիկ հոդացավը, մկանացավը, մաշկային ցանավորումը եւ թուլությունը։ Վարակը փոխանցվում է մոծակի խայթոցի միջոցով, մարդուց մարդուն փոխանցվելու վտանգ չկա։ Ռիսկի խմբեր են համարվում քրոնիկ հիվանդություններ ունեցող տարեց մարդիկ, ինչպես նաեւ հղիները։ Վերջին ժամանակահատվածում Սեյշելյան կղզիներում, Շրի Լանկայում, Սուրինամում, Բոլիվիայում եւ Կուբայում այս տենդի տեսակը սկսել է լայնորեն տարածվել։ Նշված տարածաշրջանից վերադառնալիս ախտանշանների առկայության դեպքում հարկավոր է դիմել վարակաբանի։ Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև լարվածությունը հասել է օրհասական կետի։ Ժնևում կայացած վերջին բանակցությունները միջուկային ծրագրի շուրջ ձախողվել են, ինչից հետո Վաշինգտոնը Թեհրանին տվել է ընդամենը 2 շաբաթ ժամանակ տարաձայնությունները վերացնելու գրավոր առաջարկներ ներկայացնելու համար։ Փորձագետները նշում են, որ եթե համաձայնության չկան կողմերը, ռազմական բախումը կլինի անխուսափելի։ ԱՄՆ-ն արդեն սկսել է ուժերի աննախադեպ կենտրոնացում Մերձավոր Արևելքում։ Գերմանիայի, Մեծ Բրիտանիայի եւ Իտալիայի ավիաբազաներից բազմաթիվ ինքնաթիռներ են ուղևորվել դեպի Հորդանան ու Պարսից ծոց։ Տարածաշրջանում տեղակայվել են ավիակիրներ, հարյուրավոր կործանիչներ, իսկ ամերիկյան զորքերի տեղակայումն ամբողջությամբ կավարտվի մինչև մարտի կեսերը։ Ըստ որոշ տեղեկությունների Սպիտակ տունը պատրաստվում է Իրանին հարվածել արդեն այս շաբաթ։ Սպասվող գործողությունը կարող է վերածվել ամերիկա-իսրայելական լայնածավալ պատերազմի, որի նպատակը ոչ թե պարզապես գետային հարվածներն են, այլ Իրանի վարչակազմի տապալումը։ Իսրայելը պահանջել է հաշված օրերի ընթացքում հարվածել Իրանի միջուկային եւ ռազմական օբյեկտներին։ Սրան զուգահեռ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն փետրվարի 28-ին կայցելի Իսրայել վարչապետ Նեթանյահուի հետ հանդիպման։
Իրանն իր հերթին փորձում է դիմակայել ճնշումներին։ Թեհրանը բանակցությունների մասին տեղեկացրել է Սաուդյան Արաբիային, իսկ այսօր փետրվարի 19-ին Ռուսաստանի հետ սկսում է ռազմածովային զորավարժություններ Օմանի ծովում եւ Հնդկական օվկիանոսում։ Ըստ վերլուծաբանների, սա դիտարկվում է որպես ուժի ցուցադրություն, որն ուղղված է արևմուտքին։ Մոսկվայում առատյան պատճառով շուրջ 140 չվերթ հետաձգվել եւ չեղարկվել է։ Միայն Շերեմետևո օդանավակայանում չեղարկվել է 53 թռիչք։ Քաղաքի ճանապարհներին խցանումներ են։ Սպասվում է, որ ձյան տեղումները դեռևս չեն դադարի։ Բնակիչներին խորհուրդ է տրվել սեփական մեքենաների փոխարեն օգտվել ավտոբուսներից ու մետրոյից։ Ուկրաինան արել է այն ամենը, ինչ անհրաժեշտ է ՆԱՏՕ-ին անդամակցելու համար, սակայն վերջնական որոշումը կկայացնեն դաշինքի անդամ երկրները, հայտարարել է Վլադիմիր Զելենսկին։ Ըստ նրա, ԱՄՆ-ի թե ներկայիս թե նախորդ վարչակազմերը Ուկրաինային չեն դիտարկել որպես ՆԱՏՕ-ի անդամ, բայց դա չի նշանակում, որ այն տեղի չի ունենա ապագայում։ Մենք արդեն հայտարարել ենք ՆԱՏՕ-ին անդամակցելու եւ մեր բոլոր դաշնակիցների դիրքերն ամրապնդելու պատրաստակամության մասին։ Էլ ինչ կարող ենք անել, շեշտել է Զելենսկին, նշելով, որ հիմա գնդակը ՆԱՏՕ-ի անդամ երկրների դաշտում է։ Լենինգրադի մարզում խոցվել է 4-անոթաչու թռչող սարք, իր տելեգրամյան էջում հայտնել է մարզի նահանգապետ Ալեքսանդր Դրոզդենկոն։ Հոբ համակարգի արագարձագանքման շնորհիվ հաջողվել է կանխել անոթաչուների հարվածները մարզի վրա։ Դրոզդենկոն տեղի բնակիչներին զգուշացրել է կապի եւ ինտերնետի հնարավոր դանդաղեցման մասին։ Կալիֆոռնիայի լեռներում անհետ կորած դահուկորդներից 8-ը հայտնաբերվել են մահացած։ Խմբի անդամներից 6-ը փրկվել են ձյան հաստ տակ հայտնվելուց շուրջ 11 ժամ անց։ Ինչպես փոխանցել են ամերիկյան լրատվամիջոցները, արշավորդները բարձրանալիս են եղել լեռներ, երբ սկսվել է սաստիկ ձնաբուք։ 15 հոգուց բաղկացած արշավորդների խումբը մնացել է ձնահոսքի տակ։ Նրանցից մեկը դեռևս մնում է անհետ կորած։ Նևադա շրջանի շերիֆ Շաննան Մյունը հայտնել է, որ որոնողական աշխատանքները շարունակվում են, սակայն արշավորդին ողջ հայտնաբերելու շանսեր կարելի է ասել չկան։ Մոսկվայի մետրոյի Բիցևսկի պարկ կայարանում հզոր պայթյուն է տեղի ունեցել։ Միջադեպից հետո որոշ կայարաններ փակվել են։ Ըստ լրատվամիջոցների պայթել է սարքավորումներից մեկը։ Հայտնի է, որ գնացքների երթևեկությունն արդեն վերականգնվել է։